Այո, Հովանես Գրիգորյանը լքում է խաղադաշտը, նրան փոխարինում է Օտո Ջոշուան։ Առաջին կեսն ընթացավ հավասար պայքարում, երկու թիմերն էլ հաջողության հասնելու հնարավոր։ Ջոշուա։ Եվ այստեղ տեսնում ենք, որ Դադի Սաֆարյան եւ Օտո Ջոշուան են նաեւ հայտավորված նա արդեն խաղադաշտում։ Ինչպես նաեւ հետևեք մեզ Facebook-ում։ Վարդան Մովսիսյանը խլում է գնդակը Գոգիտա Գոգիտաշվիլուց։ Հյուրընկալվել էր Շիրակին։ Աշկերտը վաստակած 52 միավորով, Շիրակը ունի 46.10-րդական գործակցով։ Խլում է գնդակը Օտո Ջոշուան, ձախ եզրով կարող է արագանալ, նկատել։ Լինել սեփական, լինել